Տիկին Նազարյանի չի համարեք ծափտալիս։ Արցախը Թուրքին հանձնած ղեկավարի ելույթին եք ծափտալիս, Տիկին Նազարյան։ Տիկին Նազարյան, Նիկոլ Փաշինյանը Արցախը հանձնել է Թուրքին, դուք ծափ եք տալիս։ Տիկին Նազարյան, Նիկոլ Փաշինյանը Արցախը հանձնել է Թուրքին, դուք դրա համար ծափ եք տալիս։ 5000 զոհի համար եք ծափ տալիս։ Ուրախ եք, որ մենք կորցել ենք մեր հայրենիքը։